Առաջին հերթին ուզում եմ ձեզնից շնորհակալություն հայտնել, որ դուք մեր կողքին եք, մեր դաշինքի կողքին եք, իմ կողքին եք։ Ես դա երբեք չեմ մոռանալու։ Միասին պայքարում ենք, միասին կարելի ասել պատերազմում ենք, որտեղ այս ընտրական պայքարը այս մարտը վերածել է պատերազմի, բացարձակ անխիղճ պատերազմի։ Պատերազմող տղա էիր, գոնե մի 5 օր Ջերմուկում պատերազմ էիր, Արցախում պատերազմ էիր։ Հիմա ինքը պատերազմ է մեր ժողովրդի դեմ։ Ով հասկանում է իր արածները, ով դեմ է իր արածներին, միանգամից դուք տեսնում եք ինչ է անում, բայց ինչքան ինքը անում է, մենք այդքան պնդանում ենք, քանի որ մենք նոր կուսակցություն ենք, մեզ պետք է համախմբվել, պնդանալ, որ դրանից հետո կարողանանք շատ արագ մեր ժողովրդին համախմբենք։ Վերացնենք այս բևեռացումը։ Էլ չի լինելու ՔՊԱ-ական, չի լինելու ուժեղ հայաստանական եւ մյուս կուսակցությունները։ Դա ընդամենը ընտրական պայքար է, որը վերջանում է հունիսի 7-ին։ Դրանից հետո մենք բոլորս պետք է լինենք մի բռունցք դառած ժողովուրդ, ում գլխավոր խնդիրը պետք է լինի զարգացնել մեր երկիրը, դարձնել անվտանգ երկիր։